Ողջույն, ճանաչում եք նրան։ Ֆրանսիայի Միսակ Մանուշյանն է։ Երկրորդ համաշխարհային պատերազմում կռվել է նացիստական զորքերի դեմ ֆրանսիական զորքի կազմում եւ զոհվել հերոսի մահով։ Իսկ սա արդեն առաջին աշխարհամարտի հերոսներից մեկի ծովակալ Դարտիշ Դյուֆուրնեի արձանն է։ Ֆրանսիացի ադմիրալի, որի գլխավորած նավատորմը 1915-ին Մեծեղրնի ամենածանր պահին կոտորածից փրկեց շրջափակման մեջ հայտնված մուսալերցիներին, ռազմական նավերով ավելի քան 4000 հայի տեղափոխելով Եգիպտոսի Պորտ Սաիդ նավահանգիստ։ Իսկ ի՞նչն է միավորում նրանց։ Երկուսն էլ հայ-ֆրանսիական մեծ բարեկամության խորհրդանիշներից են։ Այո, այսօր խոսելու ենք հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-րդ տարեդարձի կապակցությամբ։ Հարմեպրեսի նկարանող խումբն այժմ գտնվում է Հայաստանում Ֆրանսիայի դեսպանատանը, որտեղ կզրուցենք Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ան Լյուոյի հետ։ Ողջույն տիկին դեսպան, շնորհակալ ենք հարցազրույցի այս բացառիկ հնարավորության համար։ Ջոնաթան Լակոտի առաքելության ավարտից հետո Հայաստանում Ֆրանսիայի նորանշանակ դեսպանն եք, նախորդ տարվա սեպտեմբերից։ Ինչպես եք ձեզ զգում Հայաստանում, ինչ գիտեք Հայաստանի մասին, մինչև Հայաստան գալը եւ ինչ նոր բաներ եք իմացել մեր երկրի մասին դեսպան դառնալուց հետո։ Bonjour et merci. Ողջույն, շնորհակալ եմ հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակի մասին ձեզ հետ զրուցելու այս հնարավորության համար։ Այս 6 ամսվա ընթացքում ես շատ բան իմացա Հայաստանի մասին եւ կարող եմ ասել, որ Հայաստանն արդեն իմ ամենասիրելի երկրներից է աշխարհում։ Հայաստանն առերեսվել է բազմաթիվ բարդ մարտահրավերների, բայց այն նաեւ մեծ հնարավորությունների երկիր է։ Այստեղ իմ դերակատարումն է մոբիլիզացնել հայ-ֆրանսիական հարաբերությունների բոլոր դերակատարներին, օգնելու Հայաստանին ավելի բացվել եւ ավելի դրականորեն առերեսվել ապագային։ Դեսպանատանը այստեղ փետրվարի 24-ին տեղի ունեցած արարողության ժամանակ նշեցիք, որ հայ-ֆրանսիական դարավոր բարեկամությունը խորհրդանշում են շատ ու շատ հայտնի դեմքեր, նրանցից նշեցիք Միսակ Մանուշյանին եւ ծովակալ Դարտիշ Դյուֆուրնեին։ Հետաքրքիր է թե այդ շարքում ում կնշեք հայտնի ականավոր դեմքերից, որոնք կապում են Հայաստանը եւ Ֆրանսիան։ Merci beaucoup de cette question. Effectivement, Շնորհակալ եմ այս հարցի համար։ Այո, ես խոսեցի Միսակ Մանուշյանի, Մուսա Լերան ինքնապաշտպանության հերոսներից մեկի Դարտիշ Դյուֆուրնեի մասին։ Բայց իհարկե այդ շարքում նաև շատ այլ խորհրդանշական դեմքեր կան։ Չեմ կարող չնշել Շարլ Ազնավուրին, որը շատ կարևոր նշանակություն ունի հայ-ֆրանսիական հարաբերություններում։ Ծագումով հայ-ֆրանսիացի մեծ արտիստ լինելուց բացի, Շարլ Ազնավուրը նաև մեծ դերակատարություն է ունեցել Հայաստանում 1988 թվականի երկրաշարժից ի վեր։ Կարող եմ նշել նաև ֆրանսահայ շատ ու շատ այլ արտիստների, օրինակ հայտնի լուսանկարիչ Անտուան Ագուջյանին, կամ դերասանների, կինոռեժիսորների, ինչպիսիք են Սերժ Ավետիքյանը, Սիմոն Աբգարյանը, Անրի Վերնոյը։ Շարլ Ազնավուրը ցավոք այլևս մեզ հետ չէ եւ ցավոք նա չկատարեց իր խոստումը, որ ապրելու է մինչեւ 100 տարի եւ Հայաստանն ու Ֆրանսիան կապող այդ մեծ օղակը համենայն դեպս ֆիզիկապես կտրված է։ Հետաքրքիր է թե նրա մահվանից հետո Ֆրանսիային փորձ արվել է վերագնահատել, վերարժևորել նրա դերը թե ֆրանսիական մշակույթում եւ թե հայ-ֆրանսիական հարաբերություններում։ Կարծում եմ, իր կարևոր դերը ինչպես ֆրանսիական մշակույթում, այնպես էլ հայ-ֆրանսիական հարաբերություններում միշտ գնահատված է եղել, թե Ֆրանսիայում, թե Հայաստանում, եւ իր այդ դերակատարումը շարունակում է շնորհիվ իր անունը կրող Ազնավուր հիմնադրամի, որը շատ ակտիվ գործունեություն է ծավալում Հայաստանում։ Et qui est très active en Arménie. Ազնավուրը շատ հետաքրքիր պատասխան էր այն հարցին, թե ինքը հայ է թե ֆրանսիացի։ Ասում էր, որ սուրճը կարծեմ կաթի հետ խառնած, հա, նրանք միախառնված են եւ հնարավոր չէ բաժանել։ Հետաքրքիր է թե դուք ինչ տեսակետ ունեք այդ հարցի վերաբերյալ, ավելի շատ հայ թե ֆրանսիացի։ Ես միշտ կհիշեմ Ազնավուրի հայտարարությունը, որ ասում էր. Ես 100%-ով ֆրանսիացի եմ եւ 100%-ով հայ եմ։ Դուք գիտեք, որ շատ ֆրանսիացիներ կան, որոնք հայկական արմատներ ունեն։ Նրանց թիվը Ֆրանսիայում 500-ից 600 հազար է։ Նրանք ֆրանսիացի են, բայց նաև Հայաստանը մեծ նշանակություն ունի իրենց ինքնության համար։ Հայ համայնքի դերը այսօր Ֆրանսիայում հասարակական, քաղաքական եւ այլ բնակավարներում ինչպես կգնահատեք։ Հայ համայնքը հայ-ֆրանսիական հարաբերություններն ամրապնդող շատ կարևոր գործոն է։ Օրինակ, ակտիվորեն մասնակցում է ապակենտրոնացված համագործակցությանը։
այսինքն ֆրանսիական եւ հայկական քաղաքների ու շրջանների միջև փոխգործակցության զարգացմանը։ Մենք ունենք ընդհանուր մոտ 40 համաձայնագիր, եւ հայ համայնքը ակտիվորեն մասնակցում է դրանց ու մեծ դեր է խաղում այդ առումով։ Հայ համայնքը նաեւ ակտիվ դերակատարում ունի ասոցիատիվ մակարդակում։ Օրինակ 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո հայկական Սփյուռքի շատ կազմակերպություններ Հայաստանի հետ համերաշխության բազմաթիվ ակցիաներ են կազմակերպել։ Կարող եմ նշել օրինակ Անձնավոր հիմնադրամը, որի մասին արդեն խոսեցինք, Սանտե Աղվենի կազմակերպությունը, որը չափազանց ակտիվ էր, ինչպես նաեւ ՈՒԳԱՊ հայ բարեգործական ընդհանուր միության ասոցիացիայի ֆրանսիական մասնաճյուղը։ Ինչպես կբնորոշեք, կբնութագրեք հայ-ֆրանսիական հարաբերությունները եւ Հայաստան-Ֆրանսիա միջպետական հարաբերությունները այսօր, այսինքն ինչ նշանակություն ունեն ձեր կարծիքով երկրների իրար համար։ Հայ-ֆրանսիական հարաբերությունները շատ կարևոր են։ Փետրվարի 24-ին մենք տոնեցինք հայ-ֆրանսիական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Մեր հարաբերություններն ունեն բարեկամության մեծ պատմություն, որում, ինչպես արդեն նշեցինք, մեծ դեր ունի նաև ֆրանսիական հայ համայնքը։ Բայց դրանք նաև հիմնված են երկու երկրների կառավարությունների փոխադարձ պատրաստակամության վրա համագործակցելու տարբեր ոլորտներում։ Ունենք բարձր մակարդակի քաղաքական երկխոսություն։ Դուք գիտեք, որ Ֆրանսիան որպես ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ կարևոր դեր է խաղում Հայաստանի եւ Ադրբեջանի հակամարտության կարգավորման գործընթացում։ Կա նաև կրթական եւ մշակութային կարևոր համագործակցություն։ Հայաստանը նաև անդամակցում է ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպությանը, եւ մենք սերտորեն համագործակցում ենք հայկական կողմի հետ ֆրանսերենի ուսուցումը եւ ֆրանսիական մշակույթը Հայաստանում խթանելու նպատակով։ Տնտեսական ոլորտի զարգացման գործում կարևոր դեր են խաղում ֆրանսիական ձեռնարկությունները, որոնք ներկա են Հայաստանում։ Կարող եմ նշել օրինակ Վիոլիան, Քարֆուրը, Ամունդի Ագբան։ Բացի այդ, Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը եւ Ֆրանսիայի արտգործնախարարության պետքարտուղար Ժան-Բատիստ Լումուանը 2021 թվականի դեկտեմբերին ստորագրել են տնտեսական ոլորտին վերաբերող շատ կարևոր եւ հավակնոտ ճանապարհային քարտեզ։ Մենք ցանկանում ենք ավելի ամրապնդել մեր տնտեսական համագործակցությունը, նաեւ օգնել Հայաստանի կառավարությանը, որպեսզի Հայաստանն էլ ավելի զարգանա եւ բացվի աշխարհի համար։ Մանրամասնեք, թե ինչ ճանապարհային քարտեզի մասին էր խոսում պարոն Լմանը, որ ստորագրվել է Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև։ Դա շատ ընդարձակ ճանապարհային քարտեզ է, որը շատ մեծ հավակնություններ ունի։ Այն նախատեսում է համագործակցություն, օրինակ այնպիսի բնագավառներում, ինչպիսիք են նորագույն տեխնոլոգիաները, բարձր տեխնոլոգիաները, կայուն էներգետիկան, կայուն զարգացումը։ Այն նաև նախատեսում է զարգացման ֆրանսիական գործակալության ակտիվ դերակատարումը, որն արդեն ներկա է Հայաստանում, ինչպես նաև նպատակ ունի գովազդելու հայկական շուկան Ֆրանսիայում։ Հարկ է նշել, որ այդ համագործակցությունը պետք է ընկալել ավելի լայն իմաստով Հայաստանի եւ Եվրամիության միջև ստորագրված համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի, ինչպես նաև Եվրամիության արևելյան գործընկերության շրջանակներում։ Եվ ինչ ընթացքի մեջ է ՍԵՊԱ-ի, այսինքն համագործակցության ընդլայնված գործընկերության այդ համաձայնագրի կիրառումը։ Ինչպես արդեն գիտեք, համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագիրն արդեն ստորագրվել եւ հաստատվել է թե Հայաստանում եւ թե Ֆրանսիայում, եւ հիմա պետք է իրագործել այն։ Եվրամիությունը այս պահին հայկական կողմից ակնկալում է տարբեր ռազմավարությունների ձևավորում, որոնց հիման վրա հնարավոր կլինի շարունակել համագործակցությունը։ Իսկ առհասարակ հայ-ֆրանսիական հարաբերություններում երկկողմ հետաքրքրություն ներկայացնող հատկապես որ ոլորտները զարգացման ներուժում են։ Ես կարծում եմ, կրթությունը մի ոլորտ է, որտեղ մենք արդեն իսկ շատ բան ենք անում, բայց կարելի է ավելի շատ սերտացնել փոխգործակցությունը։ Ինչպես գիտեք, մենք այստեղ ունենք ֆրանսիական դպրոց, Հայաստանում ֆրանսիական համալսարան եւ հայ-ֆրանսիական մասնագիտական կենտրոն։ Այլ խոսքերով, մենք ունենք շատ լավ հիմք, որը կարծում եմ թույլ է տալիս ել ավելի զարգացնելու համագործակցության այս ծրագրերը կրթական ոլորտում, բավարարելու ինչպես Հայաստանի Հանրապետության կառավարության, այնպես էլ հայկական ձեռնարկությունների կարիքները։ Մենք մտածում ենք այնպիսի նախագծերի մասին, որոնք կարող են իրականացվել ինչպես Ֆրանսիայի պետության, այնպես էլ տեղական ինքնակառավարման մարմինների կամ ֆրանսիական ասոցիացիաների կողմից։ Վերջին տվյալներով 2021 թվականին Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև ապրանքաշրջանառությունը կազմել է մոտ 94-95 միլիոն ամերիկյան դոլար։ Հետաքրքիր խնդիր դրված է ընդլայնելու առևտրաշրջանառության ծավալները, հաշվի առնելով առևտրի եւ տնտեսության դերը միջպետական հարաբերություններում։ Այո, ինչպես ասացի, մշակույթի եւ կրթության ոլորտում մենք արդեն ունենք սերտ համագործակցություն եւ մեծ ցանկություն ունենք ել ավելի զարգացնելու մեր հարաբերությունները տնտեսական ոլորտում։ Եվ դա է պատճառը, որ 2021 թվականի դեկտեմբերին ստորագրեցինք վերոնշյալ ճանապարհային քարտեզը։ Այս պահի դրությամբ մենք չունենք կոնկրետ թիվ, քանի որ նախ պետք է հասկանանք, թե ինչ ծրագրերի վրա ենք աշխատելու, այնուհետև ներգրավենք այն դերակատարներին, որոնց այդ նախագծերը կհետաքրքրեն։
Ֆրանսիան այս տարի 6 ամսով նախագահում է Եվրամիության խորհրդում։ Հետաքրքիր է, թե որպես Եվրամիության նախագահող Ֆրանսիան ինչ դեր կարող է խաղալ թե մեր տարածաշրջանում եւ առհասարակ եվրոպական տարածքում այս սրված կոնֆլիկտների կարգավորման կայունացման գործում։ 2022 թվականի հունվարի 1-ին Եվրամիության խորհրդի նախագահությունը ստանձնելուց ի վեր Ֆրանսիան տարբեր նախաձեռնություններով է հանդես եկել տարածաշրջանում։ Նախագահ Մակրոնը եւ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հանդիպում էին կազմակերպել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև։ Ֆրանսիայի նպատակն էր նախ եւ առաջ երկխոսություն ապահովել երկու երկրների միջև, ինչպես նաեւ նպաստել պատերազմից հետո առաջացած հումանիտար խնդիրների լուծմանը։ Ինչպես գիտեք, այդ միջնորդության շնորհիվ 8 հայ զինվորներ ազատ արձակվեցին եւ ֆրանսիական ռազմական ինքնաթիռով վերադարձան Հայաստան։ Ֆրանսիան աշխատում է նաև ուկրաինական ճգնաժամի կարգավորման ուղղությամբ։ Ինչպես գիտեք, մինչև ռազմական գործողությունների սկսվելը նախագահ Մակրոնը գնացել էր Մոսկվա, այնուհետև մեկնեց Կիև, որպեսզի փորձի խաղաղ ելք գտնել այդ ճգնաժամից։ Ցավոք նախագահ Պուտինը չլսեց Ֆրանսիայի նախագահի խաղաղության կոչը, եւ իհարկե Ֆրանսիան վճռականորեն դատապարտում է Ռուսաստանի ռազմական ներխուժումը Ուկրաինա, որը միջազգային իրավունքի կոպիտ խախտում է եւ 21-րդ դարի ամենամեծ ճգնաժամերից է Եվրոպայում։ Քանի որ Ֆրանսիան նախագահում է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցային ձևաչափում Յակոմիսկի խմբում այս հարցի վերաբերյալ հատկապես ձեր մեկնաբանությունը կուզեի իմանալ, քանի որ անորոշությունը այս հարցում 44-օրյա պատերազմից հետո շատ է։ Հավանաբար դուք եք տեղյակ, որ Ադրբեջանի նախագահը հայտարարեց թե Մինսկի խմբի մասին, թե նրանք չպետք է զբաղվեն այս հարցով, քանի որ այս խնդիրը մենք լուծել ենք։ Հետաքրքիր է ձեր մեկնաբանությունն արդյոք դուք կարծում եք, համաձայն եք, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը լուծված է եւ Մինսկի խումբը չպիտի զբաղվի այդ հարցով։ Եվ ինչպես եք պատկերացնում հետագա բանակցային դիվանագիտական գործընթացը այդ հարցի շուրջ։ Անշուշտ, որպես Մինսկի խմբի համանախագահ, Ֆրանսիան ցանկանում է շարունակել աշխատանքը եւ ջանքեր գործադրել Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական կարգավորման ուղղությամբ։ Ցավոք մենք տեսնում ենք, որ Ադրբեջանը թույլ չի տալիս Մինսկի խմբին աշխատել։ Այդ իսկ պատճառով մենք փորձում ենք երկխոսությունն ապահովելու այլ ուղիներ գտնել, մասնավորապես Եվրամիության գործողությունների միջոցով։ Եվ ինչպես կարելի է ադրբեջանական կողմին բերել ավելի կառուցողական դաշտ։ Երկխոսությունը ապահովելու միջոցով։ Վերջին հարցը Տիկին դեսպան մեր զրույցը եզրափակելու համար ինչ միջոցառումներ են նախատեսված նվիրված Հայաստան-Ֆրանսիա դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակին այս տարի։ Այս տարին նվիրված է լինելու դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի միջոցառումներին։ Ցավում եմ, որ մեր հենց առաջին միջոցառումը, որը կազմակերպվել էր փետրվարի 24-ին դեսպանությունում, մի քիչ տխուր իրավիճակում տեղի ունեցավ։ Ուկրաինայում սկսված պատերազմական գործողությունների լույսի ներքո։ Բայց մենք ծրագրել ենք նաև այլ միջոցառումներ, օրինակ համերգներ, կինոցուցադրություններ, նաև նախատեսել ենք գաղափարների դեբատներ, մտորելու այն հարցի շուրջ, թե ինչպիսին են լինելու հաջորդ 30 տարիները ֆրանս-հայկական հարաբերությունների համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար։ Մերսի բոքու։